Նամաստե, ջերմ բարևներ բոլորին հեռավոր Հնդկաստանից, ձեզ հետ Հասմիկն է։ Այսօր ուզում եմ ձեզ ծանոթացնել երկու շատ հետաքրքիր դրական ու կենսուրախ մարդկանց հետ։ Ուրեմն, ամերիկաբնակ երկու կին, Տանյան ու Մանուշակը, հանդիպում են, ընկերանում են ու այնքան են մտերմանում, որ միասին որոշում են թիմ դառնալ, ալիք բացել YouTube-ում ու վլոգներ նկարել։ Մանուշակն ու Տանյան ներկայացնում են կյանքն Ամերիկայում։ Հիմա 1 րոպեով ուզում եմ ձեզ Հնդկաստանից տեղափոխել Ամերիկա։ Здравствуйте, друзья! Это канал «Жизнь в Америке» с Манушак и с Татьяной. Меня зовут Манушак. А меня Татьяна. Мы две лучшие подруги, живем в Соединенных Штатах Америки, и мы расскажем вам о наших путешествиях по Америке и других странах. Мы любим заниматься фермерством и расскажем вам все о сельской жизни в Америке. Научим вас вкусно готовить. С нами весело и очень интересно. Если вы хотите увидеть, как живут американцы, присоединяйтесь к нам. Подписывайтесь на наш канал. И смотрите видео о нашей жизни. Спасибо. Пока! Ինչպես արդեն հոլովակից հասկացաք, ալիքը ռուսալեզու է, բայց կարծում եմ դա մեզ չի խանգարի, որպեսզի հետաքրքրությամբ հետևենք նրանց, որովհետև մեզանից շատերը մեծամասնությունը հասկանում է ռուսերեն։ Եվ հետո Տանյան ու Մանուշակը շատ են ցանկանում, որ իրենց ավելի շատ հայեր հետևեն։ Եկեք միասին աջակցենք, օգնենք մեծացնել ալիքը եւ իհարկե վստահ եմ, որ միայն դրական լիցքեր կստանանք նրանց վիդեոներից։ Նկարագրության հատվածում դաշտում դրել եմ հղումը, բացեք հղումը, բաժանորդագրվեք ու եկեք շարունակենք։ Հիմա անդրադառնամ այսօրվա վլոգին։ Ուրեմն, քանի որ ճամփորդելու տարբեր վայրեր այցելելու առումով մեզ մոտ պասիվ շրջան է COVID-ի սահմանափակումների պատճառով, դրա համար ես որոշեցի, որ մեր 2019 թվականի Չեննեի կարճ ճամփորդությունից մի քանի դրվագ դնեմ ձեզ համար, նաև մի հետաքրքիր վայր ցույց տամ։ Գուցե ձեզանից ոմանք արդեն տեսել են սա, բայց ինչ-ինչ տեխնիկական խնդիրների պատճառով YouTube-ը արգելափակել է սա, ու ես, քանի որ ուզում եմ այս հիշողությունը մնա, ուզում եմ նաև ձեզ հետ կիսվել ու նոր հետևորդներ ունեմ, ովքեր որ հետաքրքրությամբ կդիտեն։ Նույնպես որոշեցի, որ թարմացնեմ, տեղեկատվությամբ համեմեմ ու նորից ներկայացնեմ ձեզ։ Հուսով եմ հետաքրքիր կլինի ու կդիտեք մինչև վերջ։ Գնանք մի հատված դիտենք, վերադառնանք մեկնաբանը։ Չեննեի օդանավակայանում ենք հիմա, ինչ-որ աստվածուհի է, կուռք է, չգիտեմ, իրենց ավանդական լունգիով։ Նա գնում ենք ճամպրուկները ստանալու։ Ես ձեզ հետ կապ եմ հաստատում Տամիլնադու նահանգի Չեննեի քաղաքից։ Մենք հիմա ճանապարհին ենք, գնում ենք մի պատմական վայր, որը քաղաքից մի փոքր դուրս է գտնվում։ Կառուցվել է 7-րդ դարում, շատ հետաքրքիր վայր է։ Վերջերս Հնդկաստանի վարչապետը հանդիպում է ունեցել Չինաստանի նախագահի հետ
հենց այդ վայրում մտածում էի մի օր էլ ես կցանկանամ գնալ, չէի պատկերացնում, որ այսքան շուտ կպլանավորենք կգանք, այսպես կստացվի, մի խոսքով ձեզ էլ տանում եմ, որպեսզի տեսնեք ինչպես միշտ։ Մի փոքր պատմեմ ձեզ Չեննեի մասին։ Քաղաքը 6-րդ տեղում է գտնվում իր բնակչությամբ ամբողջ Հնդկաստանի տարածքում։ Այստեղ լեզուն լրիվ ուրիշ է, թամիլերենով են խոսում, հինդի չէ, այստեղ շատ քչերը գիտեն հինդի, ովքեր որ գիտեն չեն խոսում, ուզում են ավելի շատ իրենց լեզվով խոսեն, շփվեն։ Այստեղ շատ են գնում տաճարներ, շատ հավատացյալ են էլի, այս նահանգում գտնվող մարդիկ, քրիստոնյաներ էլ կան շատ, եկեղեցիներ էլ կան, հայկական եկեղեցի ունենք, հայկական փողոց ունենք, որ պլանավորում ենք գնալ անպայման, որովհետև եկել հասել եմ, չգիտեմ էլ երբ կգամ, այսպես ստացվեց արագի մեջ եկանք, անպայման ուզում եմ գնալ հայկական թաղամասը տեսնել, եթե չգիտեք ասեմ, բայց հուսով եմ շատերը գիտեն, որովհետև դպրոցից ենք դեռ սովորել, որ մեր հայկական առաջին ամսագիրը ազդարարը հրապարակվել է այստեղ Չեննեյում, որի նախկին անունը Մադրաս է, Մադրասով ավելի լավ կիմանանք, այն ժամանակ ես հիշում եմ, մենք որ անցնում էինք այս մասին պատմությունից, հենց Մադրաս էր գրված, որտեղ Չեննեյի հետո տվեցին անունը, նոր անունն է Չեննեյի։ Մի տաճար մտանք, նոր ենք մտնում ավելի ճիշտ, մուտքի մոտ ենք ու շատ տարբեր մարդիկ արդեն մոտեցան մեզ, ինչ որ բաներ են վաճառում, այդ ծաղիկներից գնեցինք, տեսեք ինչ գեղեցիկ է, ես շատ եմ սիրում այս ծաղիկները, հոտն էլ է շատ լավը, տեսեք վաճառում է զարդեր ու խնդրում է ինձ գնել, բայց ես սրանցից ճիշտ ասած 2 հատ ունեմ, սիրուն աչքերով աղջիկը։ Հոտաբոբիկ եմ, որովհետև տաճար մտնելու համար կոշիկները պիտի հանենք, բայց Ռոնիին նասկիներ եմ հագցրել։ Սա շատ հին տաճար է, շատ հին։ Տաճարի աստվածը ամուսնության աստվածն է, ինչ որ նման մի բան, իրեն ամեն օր ամուսնացնում են։ Այդպես ինչ որ արարողություն են անում, ամուսնացնում են ու ասում են, որ ովքեր որ երկար ժամանակ չեն ամուսնանում, չի ստացվում բախտը, գալիս են այստեղ, աղոթում են ու ստացվում է, ամուսնանում են։ Դեսի բաներ։ Կոկոս խմենք։ Ռոնին կոկոս ընդհանրապես չի սիրում։ Շատ քաղցր կոկոս է։ 13 की जगह पे 18 चाहिए। ओके। Տաճարում, որտեղ ճանապարհին կանգ առանք, չէր թույլատրվում նկարահանել, դրա համար ներսում չեմ նկարել։ Այն ժամանակ հեռախոսով էի նկարում ու որակը հեռախոսից տեսախցիկի այնքան էլ լավը չէր, բայց սա էլ անկախ որակից հիշողություն է, որ ուզում եմ անպայման պահպանել իմ ալիքում, վլոգներում ու ձեզ էլ հետաքրքիր է կարծում եմ։ Ինչպես մեքենայի մեջ նշեցի, ուղևորվում ենք պատմական մի վայր, շատ գեղեցիկ էր, ինչ խոսք պետք է մարդ այնտեղ գտնվի, որ իր աչքերով տեսնի, շատ ուրախ եմ, որ գնացել եմ ու շատ ուրախ եմ, որ ինչ-որ կադրեր նկարել եմ, կցանկանամ մի անգամ էլ գնալ, որովհետև այն ժամանակ, երբ գնացի, շատ տեղեկություն չունեի այդ ճարտարապետության, այդ կառույցների մասին, տեղանքի մասին, հիմա ավելի շատ տեղեկություն ունեմ ու երկրորդ անգամ եթե գնամ, ավելի մեծ հետաքրքրությամբ կնայեմ, կուսումնասիրեմ շուրջ բոլորը։ Այս փոքրիկ քաղաքը, որտեղ որ ուղևորվել էինք, կոչվում է Մամալապուրամ կամ Մահաբալիպուրամ, երկու անուն ունի, բայց Մահաբալիպուրամ հետո են անվանակոչել։ Սա մի փոքրիկ քաղաք է, արդեն հասկացաք, որ Հնդկաստանի հարավում Թամիլ Նադու նահանգում է գտնվում, Չեննեից մի քանի կիլոմետր հեռավորության վրա։ Այն հայտնի է իր քարակերտ տաճարներով ու հուշարձաններով, որոնք կառուցվել են Պալավա տոհմի կողմից 7-ից 8-րդ դարերում։ Ի սկզբանե Մամալապուրամ համալիրն ունեցել է ավելի քան 400 հուշարձան, բայց միայն 50-ն են պահպանվել։ Այն համարվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգություն։ Մարդիկ Մահաբալիպուրամն օգտագործում էին որպես առևտրային ծովային նավահանգիստ։
Այս հուշարձանի վրա 150 տարբեր քանդակներ են արված, բայց ամենաուշագրավն ու ամենահետաքրքիրը զույգ եղնիկների փորագրությունն է, որը տեղ է գտել նաև հնդկական 10 ռուփիանոցի վրա Ինդիրա Գանդիի նախաձեռնությամբ։ Տաճարներում բոլոր աստվածների հետ իրենց կուռքերի հետ միասին ինչու են կենդանիներ պատկերված։ Պատճառն այն է, որ լեգենդի համաձայն, լեգենդների համաձայն, այսինքն, որովհետև շատ են դրանք, իրենց աստվածներին միշտ ուղեկցել են այդ կենդանիները, միշտ հովանավորել են, օգնել են, տեղափոխել են տեղից տեղ, պաշտպանել են։ Մյուս հետաքրքիր եւ ուշագրավ ժայռաքարը Krishna's Butter Bowl կոչվող հսկայական ժայռն է։ Անհավանական փաստն այն է, որ ունենալով գնդակի ձև, անհիշելի ժամանակներից այս քարը կանգուն է մնացել միևնույն տեղում, անգամ գույնն ու ձևը չի փոխվել գրեթե։ Պալավա տոհմի այս տարածքում գալուց առաջ արդեն ժայռաքարը այստեղ է եղել։ Այն ոչ 2004 թվականի ահավոր ցունամին է կարողացել շարժել, ոչ էլ այլ բնական աղետներ, որ տեղի են ունեցել այդ տարածքում։ Անգամ հատուկ ուժ են գործադրել, բայց չի շարժվել տեղից, փոփոխության չի ենթարկվել։ Նույնիսկ տարբեր երկրներից գիտնականներ են եկել, փորձեր են կատարել հասկանալու համար, թե այդ անհավանական երևույթի հիմքում ինչն է ընկած։ Սրանք փոքրիկ տաճարներ են, որոնք փորագրված են, քանդակված են ժայռերի վրա կարգերի տեսքով։ Սրանց առանձնահատկությունն այն է, որ ամբողջությամբ քանդակված են մեկ ժայռակտորի վրա։ Ձեռքի աշխատանք է քարերից պատրաստված, խորհրդանշական վայրի հետ կապված։ Ես ձեռքը ընտրեցի, գնեցի։ Պարանոցին սիրուն կնայվ, ինձ թվում է, շղթայի հետ։ Ռան։ Սկոչ չընկնես, մենակարև։ Կրիշնան ձախ ձեռքով պահում է լեռը, որպեսզի պաշտպանի կտվորներին, անասնապահներին, ուժեղ քամիներից, փոթորիկներից, որովհետև փոթորիկի ժամանակ ինչ-որ լեռը փուլ է եկել, նման մի բան, ինչ-որ այդպիսի պատմություն։ Այստեղ յուրաքանչյուր քանդակ իր պատմությունն ունի։ Կապ է կարդում։ Ետ հետպես կալի ասել։ Ասմարդ, ասահման կգնակ ես մարդուն։ Բացուն 3 օրից։ Նոնի համար վերցրել եմ, տեսեք, չամիչ, նուշ, դդմի, կորիզ, սա է ծիսեր է, բովա ծիսեր, վերցրու նոն։ Ինձ թվում է բոլորը քարից են պատրաստված։ Եսը stone է։ Yes, stone. Kadapa stone. Okay. This is a red marble and the white marble. After shell, after Carrara marble, after stone carving, after this wood. Քար եւ մարմար եւ փայտից իհարկե։ Իրենք են պատրաստում։ Russia. Thank you. India, Russia, very. Armenia. Oh. Do you know?
I know very good. My ma, Տեսակ ասում է խոնարհվեց, ասեցի Հայաստանից եմ։ Ասում է իմ սիրտը բաց է ձեր առաջ։ Սեք։ Սև քարից Բուդդա։ Այստեղ են պատրաստում։ this is the master. Okay. Շիվան է, եթե չեմ սխալվում։ Շիվա։ Շիվան է, որտեվ ես օձերից ու մազերից եմ ճանաչում Շիվային։ Շատ եմ սիրում ու գնահատում մարդկանց, ովքեր ունեն այսպիսի տաղանդ ու հենց իրենք բացում են խանութ, իրենց աշխատանքներն են վաճառում ու հյուրերին էլ, հաճախորդներին էլ այսպիսի լավ վերաբերմունք են ցույց տալիս։ Իհարկե իմացավ Ռուսաստանից եմ սկզբում, հետո որ ասացի Հայաստան, արդեն տեսակ ինչ արձագանք եղավ։ Շատ հաճելի է։ Մոմակալներ են գեղեցիկ։ Ուզում եմ գնել մեկը, չգիտեմ ինչքան իհարկե ինձ թանկ կասեն, ես մենակ եմ հիմա այստեղ, ամուսինս հետս չի, իրենք մնացին մեքենայի մոտ։ Մեծը 500 ռուպի է, փոքրը 350։ Տեսեք ծաղկամանն ինչ գեղեցիկ է, 2500 ռուպի, շատ գեղեցիկ է։ Կրիան նույնպես ճուտիկով։ Ուրեմն տոմսը տեղացիների համար 40 ռուպի է, իսկ օտարերկրացիների համար 600, տեսեք տարբերությունը։ Ու ինձ հարցնում է պահակը, թե դու որտեղից ես գալիս, որ երկրից, Իսրայելս ասաց, այս տեղացի է, մեր հարցն է այսինքն, ինչ ես ուզում, ջղայնացավ մի քիչ, որ ասում էր տոմսը պիտի թանկանոց տոմսը գնեք իր համար։ Գնա պապայի հետևից, հիլը բրնի։ Շատ են սիրում բռնոցի խաղալ։ Շատ լավն է եղանակը, տարածքը շատ մաքուր, շատ հաճելի։ Գիտեք չէ, ինչու են հնդիկները կովերին սրբացնում, որովհետև կովը եղել է Կրիշնային օգնողը, ուղեկցողը, կաթ մատակարարողը, ու ընդհանրապես կովի կաթով ենք մենք սնվում, ոնց որ ասոցացնում են մոր հետ, դրա համար սուրբ են համարում ու չեն ուտում կովի միս, տավարի միս։ Ինչքան գեղեցիկ են հայելիները, տեսեք խոնջներից պատրաստված։ Run! Դե ինչ սիրելիներս, այսօրվա վիդեոն այստեղ ավարտեմ, բայց ասում եմ շարունակելի, որովհետև չեննեյում արված էլի կադրեր կան, որոնք ուզում եմ ձեզ ներկայացնել։ Դեռ հայկական թաղամաս ենք գնալու, Չեննեյի հայկական եկեղեցի, այս մասին կանդրադառնամ մյուս վլոգում։ Շնորհակալ եմ, որ մինչև վերջ դիտեցիք, շնորհակալ եմ ձեր բոլոր լայքերի, կոմենտների, լավ, ջերմ ու բարի խոսքերի համար։ Կհանդիպենք մյուս վլոգի շրջանակներում։ Նամաստե։